Կներեք, դուք եք Արցախին բանակցային սեղանից դուրս թողել։ Դուք եք դուրս թողել 1998 թվականին, եւ դա միջազգայինորեն արձանագրված փաստ է։ Այդ Արցախի, կներեք, որ ասում եք, Արցախի 79%-ը տարածքի վանարած է, օկուպացված է։ 72%-ը։ Բա կներեք, այդ տարածքի 72%-ը, որ ձեր իշխանության օրոք բանակցային սակարկության առարկա էր, ու դուք դրա մասին գիտեք, ինչի դեն չեք անում։ Կներեք, էլի պտի ասեմ, որ ձեր խմբակցությունը 2010 թվականին Հայաստանի վարչատարածքային բաժանման մասին օրենքին կողմ էր քվեարկում, որտեղ գրած է, որ Փելասարը այն վերևով անցնում է Հայաստանի և Ադրբեջանի սահմանը, ինչի էք կողմ քվեարկում։ Դեմ քվեարկեիք, կամ ընդհանրապես ես վերջերս մի քննարկման ժամանակ մեր մասնագետները շատ հետաքրքիր բան ասացին։ Ընդհանրապես ինչ կապ ունի Ադրբեջանի սահմանը։ Գրեիք, որ ստեղ շուրնուղ գյուղնա վարչական սահմանը ավարտվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանին։ Ինչ են գրել Ադրբեջանի պետական սահմանը։ Թույլ տանք արձագանքի բան վարչապետ, արձագանք բան 79%-ը 30 տարի բանակցել են բանի, որ ոնց վերադարձնեն, դա իմեկ էլ են ասում են 79%-ը լրություն դալի, ճո՞ւ 2%-ը օկուպացված է։ Բան վարչապետ, մի անգամ հայտարարություն արել եք դրա մասին։ Բա այդ ինչի՞ չեք ասել, բա մեր կարծիքով դավադրությունն է կազմակերպում, որովհետև իշխանությունը բաց է այդ ասել այդ ամեն ինչի մասին։ Չի ստորագրել, բա մեզ է մեղադրում եք, ստորագրելու մեջ ասում եք պատերազմը ինչի չեք կանգնեցրել։ Բա դուք չգիտեք, որ պատերազմը կանգնեցնելու գիրը այլ բոլոր տարածքները վերադարձնելու համաձայնություն տալն էր։ Ավելի շուտ առաջիկայում փաստերը կբացահայտվեն և կտեսնենք ավելի շուտ կանգնեցրել եք, թե չէ։ Կամ որ ամսի 19-ը եկել էր ձեր խմբակցության հիմա ազգային ժողովի փոխնախագահը, որ ասում է, այս գնով գնում են պատերազմը կանգնեցնելու, ինչի էին ասում, վայ, բա տենց ոնց կլինի, բա եւ այլն, եւ այլն։ Ություն դալի, ճում, ես իրեն չեմ լսի, ասեմ այո։ Պարոն վարչապետ, Տիկին Խամոյան, պարոն Վարդևանյան, հարգելի գործընկերներ, պարոն Աբրահամյան, խնդրեմ արձագանք, ասում եմ, եթե ուրեմն կներեք, եթե դուք հիմա ասում եք, որ 72%-ը Արցախի Հանրապետության օկուպացված է եւ այլն, եւ մենք տվել ենք, դուք ուրեմն 98 թվականից մինչեւ 2016 թվականը ձեր կուսակցությունը կոնկրետ բանակցելիս է եղել հայրենիքի 70%-ը հանձնելու մասին։ Դուք 72, դուք մի անգամ հայտարարություն չեք արել։ Լրություն դալի, դուք ձեր իշխանությունը, դուք կոալիցիա չեք եղել։ Լրություն դալի, ճում, պարոն վարչապետ, թույլ տանք արձագանքին։ Կամ եկել եք սուբյեկտության մասին եք խոսում, մի րոպե սպասեք, հլա, սուբյեկտության մասին եք խոսում։ Լրություն, բա 98 թվին, որ գալիս էիք իշխանության, Ղարաբաղին բանակցությունների սեղանից դուրս թողելու ժամանակ, այն ժամանակ Ղարաբաղ չէր, Արցախ չէր, հայրենիք չէր։ Ես որքան հասկացա, բանտից թարմ դուս էիք եկել, իշխանության էիք հասնում, Ղարաբաղի մասին մոռացել էիք։ Պարոն վարչապետ, մի վարկյան, խնդրում եմ, լրություն դալի, ճում, ես որքան հասկացա, միակ ռեալ փաստարկը ժամանակի սպառվելն է։ Պարոն Աբրահամյան, խնդրում եմ արձագանք։ Դուք երբ եք գալիս խոսալու, դուք փողոց եք դուրս գալիս, հրավիրում եմ, դուք վիրավորանքներով եք զբաղված, կոնկրետ առաջարկություն հնչեց, Հրավիրում եմ, եկեք խոսամ։ Եղբայր, հրավիրում եք, մի հատ ասեք, որ ինձ եք հրավիրում։ Խոսանք, իսկ ո՞վ է երբևէ խոսելուց հրաժարվել։ Ո՞ւմ եք հրավիրել։ Լրություն դալի, ճում, մի վարկյան, հերթով, գոնե հերթով։ Իմ ոչ հեռախոսի համար գիտեք, ոչ ընդունանի համար գիտեք, ոչ կառավարության հասցե գիտեք, ոչ օգնականի համար գիտեք, այնուամենայնիվ եկեք արձանագրենք, որ առաջին անգամ է, որ ընդդիմության կողմից կոնկրետ առաջարկ է հնչում նստել զրուցել, որովհետև այլ տարբերակներ մեջ բերելը եւ ասելը մենք հրավիրել ենք այս անձին կամ մյուս անձին լսում, դա ճիշտ չէ։ Հազար ներողություն,
Եվ հարցեր եք տալիս, իմանալով որ դրմբաց ռեժիմով այդ հարցերին պատասխանել դժվար է։ Փակ, հետո պարզվում է, որ չեք գնացել ձեր գաղտնիության դոստոպները եղավ, ստացել։ Այդ որոշնեք խոսա, մի րոպե, կներեք, հազար ներողություն, ես մի քիչ հնչեց, պարոն Ռուստամյանը ասեց, բա դրա համար ենք ասում, նստենք խոսանք, ես ասում եմ հաճույքով, նստենք խոսանք։ Եկեք արձանագրենք, եկեք Տիկին Գյուրեղյան մի վարկյան, եկեք արձանագրենք, եկեք արձանագրենք, որ առաջին անգամ նման առաջարկ է եղել, և ես որքան հասկանում եմ, վարչապետի կողմից նման համաձայնություն կա, Պարոն Աբրահամյան, արձագանքեք, խնդրեմ։ Ես չգիտեմ, որ ընդհացակարգային փոփոխություններ արել։ Եվ կներեք, ես երաշխավորում եմ, որ դրմփակ խոսակցության ժամանակ բան չի լինի։ Լրիվ ուրիշ խոսակցություն կգնա, ուրիշ տոներով, ուրիշ բաների մասին։ Հա, Մամիջանյան։ Եվ ըստ էության։ Ես ընդունում եմ առաջարկը և հրավիրում եմ ձեզ ամբողջ երկու ընդդիմադիր խմբակցություններին, հրավիրում եմ հանդիպման, ամբողջ կազմով։ Բան վարչապետ, իշխանականին էլ։ Բան վարչապետ, պատգամավոր արձագանքի իրավունք ունի, բան վարչապետ։ Պարոն Աբրահամյան, խնդրեմ։ Թողեք մի քիչ մենք խոսանք, թե չէ ամբողջ օրը դուք եք խոսում, մեզ խոսելու հնարավորություն չեք տալիս։ Ես այնուամենայնիվ ուզում եմ վերադառնամ մեր թեմային, որտեղ շատ կարևոր եմ ինքը համարում։ Հիմա դուք տեսեք, ասում եք տարբեր փուլերում պատերազմի հավանականության մասին եղել են տեղեկություններ, բայց այդ տեղեկությունները, որոնք ստացվում են ամենատարբեր աղբյուրներից, սկսած ձեր նշած ռադիո հեծախուզությունը, վերջացած մնացած բոլոր կանալները, դրանք վերջնարդյունքում վերլուծություն են դառնում, որտեղ նշվում է, արդեն տրվում է ռիսկերը, գնահատականները եւ այլն եւ այլն։ Ընդ որում, տարբեր ժամանակահատվածների համար, երբ որ նշվում եք, որ 2011-ին ա եղել, 16-ից առաջ ա եղել, 15-ին ա եղել, 18-ին ա եղել, այդ համապատասխան իրադրությունը ենթադրում է նաև պետական կառավարման ապարատի և հատկապես զինված ուժերի համապատասխան վիճակին բերելը։ Հիմա, եթե դու 25-ին ունեցել եք այդ տեղեկատվությունը ռադիո բերեխվատի, ունեցել եք տեղեկատվություն, որը բաց էր, օրինակ Ադրբեջանում համատարած մոբիլիզացիա, կամազների, պիկապների, մեքենաների հավաքագրումներ, Թուրքիայի հետ արդեն 1.5 ամսվա զորավարությունների շղթա, այսինքն գործոններ, որոնք ըստ էության շատ ավելի հավանականային ու շատ ավելի մոտեցնում էին պատկերը ձեզ։ Ես ուզում եմ հասկանամ, եթե նույնիսկ եղել է տեղեկատվություն, որին դուք 100%-ով չեք հավատացել կամ չեք վստահել, ինչու ձեզ ապահովագրելու համար, ինչի Հայաստանը և Արցախը ապահովագրելու համար,